Պաշտոնական Բեռլինը պատրաստ է նոր խթան հաղորդել Թուրքիայի Եվրամիության անդամակցության կիսասառեցված գործընթացին։ Փոխարենը թուրքական իշխանությունները խոստանում են համագործակցել եվրոպական պետությունների, նախ եւ առաջ Գերմանիայի հետ, ներգաղթյալների հոսքը դեպի եվրոպական օնակարգելու եւ սահմանափակելու ուղղությամբ։ Այսպես կարելի է բնութագրել այն հիմնական արդյունքները, որոնց կարողացավ հասնել Գերմանիայի դաշնային կանցլեր Անգելա Մերկելը Ստամբուլում երեկ կայացած բանակցությունների ժամանակ։ Թուրքիան եւ Եվրամիությունը համաձայնել են, որ Թուրքիայի անդամակցության խնդրի շուրջ շատ ավելի սերտ համագործակցություն է հարկավոր ծավալել։ Համաձայնություն է ձեռք բերվել Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության գործընթացին նոր լիցք հաղորդելու, ինչպես նաեւ Թուրքիայի հետ վիզային ռեժիմի ազատականացման և անօրինական ներգաղթյալների հետ ընդունման ռեադմիսիայի մասին պայմանագրերի շուրջ բանակցություններն ակտիվացնելու մասին հայտարարում էր Մերկելը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Թուրքիայի նախագահը ևս նշում էր, որ բանակցությունների առանցքային թեմաներից մեկը իր երկրի Եվրամիությանն անդամակցելու հարցն էր։ Ես անձամբ եմ խնդրել Գերմանիայի, Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի և Իսպանիայի ղեկավարներին, որպեսզի Թուրքիայի Եվրամիությանն անդամակցելու Հայտի շուրջ բանակցություններն ակտիվ փուլ մուտք գործեն, նշում էր Էրդողանը։ Թուրքական մամուլի տեղեկություններով, ի դեպ, Բեռլինի և Անկարայի միջև ձեռք բերված համաձայնության հիմնական տեխնիկական մանրամասները քննարկվել են Անգելա Մերկելի և նրա թուրք պաշտոնակցի Ահմեդ Դավութողլուի հանդիպման ժամանակ։ Հյուրիեթի տեղեկություններով, Եվրամիությունը համաձայնել է Անկարային 3 միլիարդ եվրո տրամադրել երկրի տարածքում գտնվող սիրիացի փախստականների կարիքները հոգալու համար, Թուրքիայի ղեկավարներին հրավիրել Եվրամիության գագաթաժողովներին վերսկսել անդամակցության մասին բանակցություն, ինչպես նաև ավարտին հասցնել վիզային ռեժիմի ազատականացման շուրջ տարիներ ձգվող քննարկումը։ Այս ամենի դիմաց Ահմեդ Դավութողլուի նախարարական կաբինետը խոստանում է վերջ տալ Թուրքիայի տարածքով անօրինական ներգաղթյալների հոսքին դեպի Եվրոպա։ Թուրքիան պատրաստ է պայքարել անօրինական ներգաղթի մարդկանց տրաֆիկինգով զբաղվող անձանց դեմ, ովքեր շահագործում են հուսալքված փախստականներին։ Թուրքիան և Գերմանիան պատրաստ են համատեղ կերպով աշխատել հանուն օրինական և կանոնակարգված ներգաղթի, հայտարարում էր Դավութողլուն։